Բարևձեզ, կարևորի մասինն է եթերում, տաղավարում այսօր մեր հյուրն է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը, բարևձեզ պարոն Բաղդասարյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար. Թերևս սկսենք ներքաղաքական իրավիճակից, հայաստանյան ներքաղաքական դաշտում ստեղծված ապատիկ իրավիճակից. Ակնհայտ է, որ սպառվել է քաղաքական դաշտը, ինչ-ինչ նախաձեռնություններ չնայած տեսնում ենք վերջին շրջանում, Արցախում, Հայաստանում, տարբեր հայտարարություններ, տարբեր նախաձեռնող խմբեր եւ այլն եւ այլն, բայց ընդհանուր առմամբ այս ապատիկ իրավիճակի վրա դրանք կարծես որևէ ական ազդեցություն չեն թողնում. Ունենք հետեւյալ իրավիճակը, երբ խորհրդարանական ընդդիմությունը, արտախորհրդարանական ընդդիմությունը, հասարակական, քաղաքական տարբեր շրջանակներ հետևելով բանակցություններին, հետևելով այն իրադարձություններին, որոնք տեղի են ունենում, որևէ լավատեսական կարծիք չունեն, որ մեզ համար լավ կլինի, այլ ճիշտ հակառակը, բոլորի կարծիքը այս հարցում միասնական է, որ մենք ունենք կորուստներ, շարունակում ենք ունենալ կորուստներ, որևէ դրական ելք չենք կարող ակնկալել բանակցություններից, բայց մյուս կողմից այս ապատիկ դաշտը չի հաղթահարվում, ձեր կարծիքով լավ ստեղծված իրավիճակը, նախ ինչի արդյունք է ապատիան, ինչու ունեցանք այն իրավիճակը, երբ Հայաստանի դժվարին այս ժամանակահատվածում չկան քաղաքական ուժեր, որոնք առաջնորդող կլինեն, չկան քաղաքական ուժեր, որոնք օրակարգ կձևավորեն, չկան միավորներ, որոնք այս ծանր իրավիճակում կառաջարկեն ելքեր, լուծումներ եւ այլն, բացի նրանից, որ ասվում է փոխենք Նիկոլին, մենք կանք լավ կլինի, բացի դրանից ուրիշ որևէ բան մենք չենք տեսնում օրակարգում. Պատճառն այն է, որ այդ ձեր թվարկած խորհրդարանական ուժերը եւ իշխանությունները եւ ընդդիմությունը միմյանց մեղադրում են, որ իրականում այս պարտության պատճառը Նիկոլի կուսակցությունը, ասում են նախկիններն են, նախկինները ասում են չէ դու ես. Փաստն այն է, որ 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ ընտրողների 90%-ից ավելին գնաց եւ ձայն տվեց այդ երեք ուժերին. Սա այդ ժողովրդի ընտրությունն էր, այն երեք ուժերին, որոնցից որևէ մեկի համար Ղարաբաղյան խնդիրը, հայ-ադրբեջանական հակամարտությունը խնդիր չի, որը պետք է լուծել, այլ խնդիր է, որը պիտի օգտագործել սեփական իշխանությունը պահպանելու կամ իշխանության հասնելու համար։ Այդ լուծում, քանի որ չկա, իրենք այդ լուծումը իրենց առջև որպես նպատակ չեն դնում, իսկ քանի որ նպատակ չկա, չի լինի նաև համախմբում, չի լինի նաև ոգևորություն, անգամ չի լինի ներքաղաքական կյանք, որտեղ այն, ինչ որ այսօր Հայաստանում կատարվում է, դա ներքաղաքական կյանք չի ընդհանրապես, այսինքն սպասողական վիճակ է։ Նիկոլ Փաշինյանը սպասում է, թե ինչ կանի Ադրբեջանը, կհարձակվի թե չի հարձակվի, ընդդիմությունն էլ ձեր թվարկած սպասում է, որ հենց որ հարձակվի, իրենք օգտվեն առիթից եւ գնան իշխանությունը վերցնեն։ Սա է վիճակը։ Ըստ էության, ինչպես նշեցիք, Արցախյան հարցը որևէ մեկի համար չի եղել լուծելու ենթակահարց չի եղել, նրանք չի հիշում եք 98 թվականից հետո ինչպիսին էր նարատիվը, հա, հիմնական, որ մենք այդ հարցը լուծել ենք, մենք այդպեսի լուծելու հարց չունենք։ Չէ, հիմա էլ նույնն է, ասում ենք, դե մենք այդ հարցը լուծվել է ցավոք սրտի, բայց մենք էլ անելու բան չունենք, չենք կարող դուրս գալ։ Այն ժամանակ պետք էր Արցախի հարցը լուծել, որովհետև լուծված չէր, եւ հիմա էլ պիտի ձգտել լուծել, որովհետև հիմա էլ լուծված չէ։ Հիմա էլ ամեն ինչ կորած չի, կան շանսեր, կան իրողություններ, կան տարբերակներ, կան հարթակներ, այլ հարց է, որ որևէ քաղաքական ուժի համար ցավոք սրտի, հիմնական 90% քաղաքական ուժերի համար դա նպատակ չի։ Նպատակն է այդ հարցը շահարկել, դատարկ, հայրենասիրական, պաթոսախեղդ, այսպես ճառեր արտասանել, իրենց վարկանիշը բարձրացնել, որպեսզի ֆորս մաժորի դեպքում գուցե մաս կազմեն հաջորդ իշխանությանը, մի խոսքով դա է իրենց նպատակը, ցավոք սրտի կա։ Ինչու այդպես եղավ, որովհետև նաև հանրությունը, որովհետև նաև հանրային պահանջարկը չձևավորվեց, որովհետև 98 թվականից սկսված համարվեց, որ այդ հարցը մենք լուծել վերջացրել ենք, լուծել վերջացրել ենք, այնտեղ անելու բան չկա, եւ այդ պահից սկսած Ղարաբաղյան խնդիրը, այլ եմ ասում, որևէ մեկին պետք չէր դա լուծել, ավելին լուծելու ցանկացած փորձ բոլորը համարում էին դավաճանություն, ճիշտ այնպես, ինչպես հիմա է, լուծելու ցանկացած փորձ համարում են դավաճանություն։ Սա խորհրդարանական ընդդիմության եւ իշխանության մասին, ինչ է կատարվում այդ պատերից դուրս, նկատի ունեք հասարակության վերաբերյալ։ Եվ հասարակությանը, եւ էլիտային, այսպես կոչված մշակութային, հասարակական,
այլ քաղաքական շրջանակներ, որոնք նույնպես կարծես էլի շատ պասիվ իրավիճակ է։ Եթե ամբողջ 25 տարի շարունակ քաղաքական ուժերը, մտավորականությունը, էլիտան փորձել են խաբել ժողովրդին, անընդհատ խաբել են ժողովրդին, անընդհատ, արդյունքում հասել ենք այն իրավիճակին, երբ որ իշխանության է գալիս նա, ով որ ամենալավն է տիրապետում խաբելու արվեստին։ Դրա համար էլ Նիկոլ Փաշինյանը, խոսքը 18 թվականի մասին չի, անգամ 21 թվականի այդ հայտարարակ իրավիճակում ինչ նկատի ունեցել հեղություն, երբ ասում եք խաբել են ժողովրդին, ասել են, որ Ղարաբաղյան հարցը լուծելու ենթակա չի, այդ հարցը լուծված է, ասել են, որ երբեք այլ ռուսները թույլ չեն տա, որ նոր պատերազմ սկսվի, ասել են, որ չի կարող լինել ժողովրդավարություն պատերազմական վիճակում, ասել են, որ մեր նպատակն է, չգիտեմ, Ստամբուլը դարձնել Արյան ծով, ասել են, որ Սփյուռքի օգնությամբ մենք դեռ 100 տարի կզարգանանք շրջափակման պայմաններում, բոլորը ասում են կոռուպցիայի դեմ պայքար, եւ ովքեր ամենաակտիվն էին պայքարում, շատ արագ դառնում էին միլիարդատեր, անընդհատ խաբել են, խաբել են, խաբել են։ Օգտվելով դրանից, Նիկոլ Փաշինյանը 21 թվականին եկավ եւ բոլորից վարպետորեն խաբեց, ասաց, որ մեր օրակարգում է Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիան, ասաց, որ մեր օրակարգում է անջատում հանուն փրկությանը, Հայաստանը շարունակելու է մնալ Արցախի անվտանգության երաշխավոր եւ այլ եւ այլ եւ այլ։ Հետո ընտրություններում հաղթեց, հայտարարեց, ասաց, բառացի եմ ասում, ասաց, ես մեր տված խոստումներին, նա մեր խոստումները ժողովրդի պահանջի վրա էին, ժողովուրդն էր խոսում, ասաց, մեր նախընտրական խոստումները, ասաց, այդ ժամանակ մենակ մենք չէինք խոսում, ժողովուրդն էր խոսում, մենք էլ գնացինք ժողովրդի ասածների հետևից, պարզվեց, որ դա հնարավոր չի։ Այսինքն դա խաբելու ամենադասական իմաստն, ասում ենք, մենք ազնիվ էինք, չստացվեց։ Մինչդեռ հենց իրենք էլ ասում են, որ շատ լավ տիրապետում էին իրավիճակին, գիտեին, որ չի ստացել, այսինքն գիտակցաբար էին խաբում։ Խաբում էին նաև ընդդիմադիր ուժերը, որովհետև որևէ մեկը չէր ասում, թե ինչ է պատրաստվում կոնկրետան, ուղղակի ասում էին, սրանց քշենք, տեսեք, լավ կլինի, ես կլինի, այն կլինի։ Եվ ընդդիմությունն էլ խաբեց, որովհետև եկավ այլ օրակարգով, չէ՞, ասեց, գալու ենք իշխանություն։ Ընդդիմությունը խաբելը շատ ավելի բարդ էր, որովհետև դեմքերը վաղուց հայտնի էին, ժողովուրդը դեռ չէր մոռացել։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, այսպես ասենք, նոր խաբեբաներ էին, դեռ բոլորը չէին հասկացել, որ նույն մեթոդներով եւ նույն հարետորաբանությամբ է խաբում։ Եվ այդ հարթության մեջ, ասում եմ, էլի շանսեր չուներ ընդդիմությունը, եւ հասարակությունը շանսեր չունի, որտեղ հասարակությանը անընդհատ դա է ներարկել գիտակցության մեջ հասարակության, որ ամեն ինչ վերելնել են որոշում, դուք ոչինչ չեք կարողանալու անել։ Նիկոլ Փաշինյանն էլ էր խաբում, երբ որ ասում էր, հրապարակում կա 3 միլիոն վարչապետ, ինչը ինքը չգիտեր, որ 3 միլիոն վարչապետ չկա, շատ լավ գիտեր։ Երբ ասում էր, իշխանությունը պատկանում է ձեզ, ժողովրդին, նա չգիտեր, որ աշխարի որևէ երկրում երբեք իշխանությունը ժողովրդին չի պատկանել եւ չի կարող պատկանել, որովհետեւ հենց որ իշխանությունը պատկանի ժողովրդին, դա անիշխանություն է, երկիրը շատ արագ կքանդվի։ Լավագույն դեպքում ժողովրդին պատկանում է 5 տարին մեկ իշխանություն ում տալու հարցը որոշելու իրավունքը, այսինքն 5 տարին մեկ մի քանի րոպեով ժողովուրդը ինչ որ մեկից կարող է վերցնել իշխանությունը, տալ մի ուրիշին, իշխանությունը երբեք ժողովրդին չի պատկանում, բայց իրենց միշտ խաբել են, ասել են, ձեզ է պատկանում, իմ արդիք էլ աղքա չհասկացող, հա, անարդարություններից տուժած մարդիկ են, ասում են, ես ինչ լավ բան եմ, այ մենք բոլորս վարչապետ ենք, այ հիմա թալանը կվերադարձնեն, մենք կհարստանանք վերջապես մեր վրեժը կլուծենք։ Ընդդիմությունը իր հերթին Պապադասյան, այ շատ բողոքում են, հենց այն 680 հազարը գնաց, չէ, տարբեր բարերով վիրավորում են եւ այլն եւ այլն, բայց իրենց կառավարման տարիներին ջանք չգործադրվեց, որ մենք չունենանք այն, ինչ ունենք, այսինքն չունենանք այն լյումպենը, որը կգնա ու 5000 դրամով քվեն կտա, ասես։ Այդպես մոտավորապես նույն մարդիկ են, չէ՞։ Մոտավորապես նույն 5000-10000 դրամ վերցնողներն էին, այդ կազմակերպիչներն էլի միջայլոց, հիմնական մեթ, որ ասում են, տասովշիկները, նախկին իշխանությունները, այսօր 90%-ով ԿՊ-ի կա շարքում են, նրանց օգտին են, ինչ որ մարդկանց վրա ճնշումներ գործադրում, չգիտեմ, հարձակվում տարբեր բողոքի ակցիա իրականացնողների վրա, նույն զանգվածն է, այսինքն այդ իմաստով ոչինչ չի փոխվել, գուցե նույն փաթեթավորումն է փոխվել ընդամենը, բայց այդպես է լինում, երբ որ դու իրողությունները չես ընկալում, երբ որ դու գնում ես պատրանքների ետևից, ընդ որում անընդհատ ասում ես, որ ցանկացած իրատեսական միտք դավաճանությունը ճիշտը պատրանքն է, որ պատրանքը ավելի լավ լինի, նրան պիտի ձայն տալ, ելեմ ասում, արդյունքում
un patran ca aveli gheghețic, e înciunra etevițel genumen. E aisorel și arun acum, te sec. E sorel, Nicol Pașinian a asumat de dejbat, te zgui nicio licer, sare de in, dar li se încă de gara baghet ne gors ciunen, păi ce ala panere că bați vreun lav ca prin ca auțiun că linii. Martic testume vor et pești, mai smie, nu ne havatumen, vor te hasara cu ciună, vor eve ca în gols ce hos clăselis, ci când n-ar cum et năpata că Irak analizează, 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 Ակնհայտ է կարծում պատերազմը։ Հա, բայց քանի որ ասում են դեր նպատակը նույնն է, դա շարունակում են, հա, դեր մարտիկան ովքեր շարունակում են հավատալ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա խնդրեմ այն չի, որ նա այդպիսի նպատակները հրճակում։ Խնդրեմ նա ունի գիտակցաբար հրճակում է այնպիսի նպատակներ, որոնք իրականանալի չեն։ Եվ այն ճանապարհը, որով նա տանում է երկիրը, բոլորովին այլ տեղ է հասցնելու։ Հետևաբար ինձ ոչ թե նպատակն է հետաքրքրում, այլ այդ ճանապարհը։ Արդյոք այդ ճանապարհին մեզ լրջագույն վտանգներ սպառնում են, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանն ասում է սպառնում են։ Կարող է մենք անգամ պետականություն չունենանք, բայց շարունակում է գնալ այդ ճանապարհով։ Այս սա է արկածախնդրությունը։ Սա ըստ էության փակուղային իրավիճակ է։ Ունենք այն, ինչ ունենք, ունենք այն քաղաքական դաշտը, ինչ ունենք, ունենք այն ընդդիմությունը, ինչ ունենք, այդ թվում խորհրդարանում։ Մարդիկ քվեարկեցին, այդ երեք քաղաքական ուժին գործուղեցին խորհրդարան, խորհրդարանի պատերից դուրս ունենք այն, ինչ ունենք, այսինքն սա է մեր քաղաքական դաշտը, փրկիչներ չկան, երկնքից չի իջնելու նոր քաղաքական դեմք, հետևաբար էս փակուղային իրավիճակից ելքը որն է։ Խոսքը նաև հանրության հանրային շրջանակներին կրթելու, երկարատև ինչ-որ բանի մասին կարող ենք խոսել, որ հանրությանը պետք է կրթել, պետք է ներդրում անել եւ այլն, չի արվել, ունենք այն, ինչ ունենք։ Դա երկարատև լուծումն է։ Կարճատև լուծումը, որ շատ արագ կարող է լինել։ Դա ներքին քաղաքականության մեջ, արտաքին քաղաքականության մեջ է տարանջատենք։ Ներքին քաղաքականության մեջ քաղաքական ուժերը, որոնք մտահոգ են այդ հարցերով, շատ արագ պիտի գտնեն Նիկոլից ավելի պոպուլիստ, Նիկոլից ավելի ճարտար լեզվով մեկին, նրա շուրջ համախմբեն մարդկանց իրականացնեն իշխանափոխություն եւ երկիրը տանեն ճիշտ ուղղություն։ Որովհետեւ հասարակության գիտակցության մակարդակը բարձրացնելը շատ կարեւոր է, բայց բոլոր զարգացած երկրները ճանապարհը անցել են հարյուրամյակներով։ Մեզ մոտ դա չի ստացվում։ Մեզ մոտ երևի աշխարհում եզակի դեպքն է մինչև հիմա, երբ Հայտարարակ պատերազմ երկիր անվտանգության համակարգ փլուզածը ստանում է իշխանություն, ստանում է իշխանություն, իսկ պատերազմ հաղթած պետության ղեկավարը հրճակվում է ազգի դավաճա եւ հեռացում է իշխանությունից։ Այդպիսի բան պատմության ընթացքում երբևէ չի եղել, բայց այս ամենը հասկացնել, հասարակությանը կրթել եւ այլ եւ այլ տասնամյակների խնդիր, կա կարճ ճանապարհ։ Ներքաղաքական հարցում ասեցի, գտնել նույնպիսի մի պոպուլիստ, գրալ չգիտեմ, Գյումրիից չէ, Վանաձորից քայլելով գալ, ոչ թե 25 հոգով, այլ 30 հոգով, ճիշտ նույնպիսի ճառերը, օրինակ եմ ասում։ Արտաքին քաղաքականության մեջ։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք խաղաղությունից, խաղաղություն հնարավոր է, խաղաղությունը թղթով չի։ Խաղաղությունը այլ բան է, խաղաղության պայմանագիրը բոլորովին այլ բան է։ Խաղաղությունը թղթով չի լինում։ Խաղաղություն լինում է երկու դեպքում, եթե կամ կողմերից մեկը հասել է իր բոլոր նպատակներին, և դիմացինին կապիտուլյացիա է պարտադրում, և երկրորդ տարբերակ, եթե կա ուժերի բալանս, ուժերի հավասարակշռություն։ Ընդ որում մեր դեպքում պարտադիր չի, որ դա լինի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուժերի հավասարակշռություն։ Դա կարող է լինել ուժերի բալանս, հավասարակշռություն տարածաշրջանային ուժային կենտրոնների միջև, համաձայնություն լինի։ Եվ այդ դեպքում, այո, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բալանսը կվերականգնվի։ Դա ամենակարճ ճանապարհն է, այսինքն կարելի է գիտություն զարգացնելով, ֆինանսներ ներդրելով մի քանի տարում ենթադրենք լավագույն դեպք, մի քանի տարում հզորացնել բանակը, բայց կարելի է արտաքին քաղաքականություն, ճշգրիտ արտաքին քաղաքականության շնորհիվ 1-2 շաբաթում Հայաստանի շուրջ անվտանգային իրավիճակը կտրուկ փոխել եւ փոխել բալանսը, այսինքն հասնել մի իրավիճակի, որտեղ այո, խաղաղությունը հնարավոր է։ Այն ինչ տեղի ունենում այսօր արտաքին քաղաքական դաշտում, լսեք, ինտենսիվ բանակցությունների փուլում ենք, Քիշնևից հետո կրկին հանդիպումներ, դեպի ուր ենք գնում։ Եթե ընթացքը շարունակվի այս ուղղությամբ, դեպի պատերազմ ենք գնում։ Վստահաբար, այսինքն գնում ենք, կարծես գնում ենք խաղաղության պայմանագիր ստորագրելու։
Ce, sa, ինչ որ fatalistական բան չի, եթե սա պարզ տրամաբանությունն է հուշում, որովհետև կլինի դա արևմտյան հարթակում, թե կլինի ռուսական հարթակում, երբ որ ընթանում են բանակցությունները, պիտի հաշվի առնել, թե բանակցող կողմերից յուրաքանչյուրի նպատակը որն է. Ադրբեջանը այս պահին կարիք չունի խաղաղության, որովհետև խաղաղության համաձայնագրի բացակայությունը նրան հնարավորություն է տալիս անընդհատ մեծացնել ճնշումները. Ադրբեջանին պետք է խաղաղության պայմանագիր, բայց ոչ խաղաղություն. Այնպիսի պայմանագիր, որը նրան հնարավորություն կտա հետագայում նոր ագրեսիա սկսել Հայաստանը. Հայաստանի դեպքում հակառակը. Հայաստանին պետք է խաղաղություն, բայց ոչ պայմանագիր. Որովհետև եթե այդ պայմանագիրը ստորագրվի, Նիկոլ Փաշինյանը այլևս որևէ մեկին պետք չի լինել, ոչ երկրի ներսում, ոչ դրսում. Եվ շատ քիչ հավանականություն կա, որ նա կկարողանա պահպանել իր իշխանությունը. Արևմտյան հարթակներում, արևմտյան հարթակներին այստեղ խաղաղությունը ընդհանրապես չի հետաքրքրում. Խաղաղության և պատերազմի հարցը չի հետաքրքրում. Դրանց նպատակը բոլորովին այլ է, Ռուսաստանին դուրս մղել մեր տարածաշրջանից. Այդպիսով Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացել, հետագայում Իրանի հարձակման համար նոր պլատֆորմ ստեղծել, նրանք չեն էլ թաքցնում դա. Այսինքն իրենց խաղաղությունը պետք չի, հետևաբար այդ հարթակում խաղաղություն փնտրելն անիմաստ է. Ռուսաստանին նույնպես տևական կամ ինչպես Նիկոլ Փաշինյանը ասում, համապարփակ խաղաղություն պետք չի. Որովհետև եթե այստեղ լինի տևական համապարփակ խաղաղություն, Ռուսաստանը այստեղ անելիք չի ունենա. Բայց նրանց գոնե կարճաժամկետ ինչ որ հեռանկարում պետք է կայունություն, վերահսկելի լարվածություն, որպեսզի հանկարծ նոր պատերազմ, լայնամասշտաբ պատերազմ չսկսվի, որտեղ այդ դեպքում իրանք ստիպված կլինեն ներքաշվել կամ ստիպված կլինեն ընդհանրապես դուրս գալ հարավային Կովկասից։ Բանակցային գործընթացում հիմա կարծես դոմինանտ է արևմուտքը, կարող ենք այդպես ասել, որ Ռուսաստանը հետս հետ դուրս է մղում այս գործընթացից։ Հաշվառելով եւ Մոսկվայում տապալված բանակցությունները եւ այն պրոցեսները, որ տեղի են, կարող ենք ասել, բայց չմոռանանք, որ արևմուտքում նույնպես բանակցությունները տապալվել են, որովհետեւ այնտեղի չոր բան են հայտարարում իբր հետո Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարում է, որ մենք 75 թվի քարտեզների շուշ չենք պայմանավորվել ընդհանրապես, հա, այնտեղ էլ է տապալվում, սա հասկանալի է, թե որևէ մեկին տևական խաղաղություն պետք չի, այդ խաղաղությունը չի լինելու։ Հայաստանն ի՞նչ ապրում կարծես, անտամության խորտի քարտուղար ասում է, մենք տրամադրված ենք հնարավորինս շուտ, ինչու է շտապում։ Ես չեմ կարծում, թե շտապում է, ես չեմ կարծում, թե շտապում է, եւ չեմ կարծում, թե Ադրբեջանն է շտապում, այդ հայտարարություններին որևէ մեկին ես չեմ հավատում։ Խնդիրը այն է, որ եթե Հայաստանի իշխանությունները իրենց առջև խնդիր են դրել, ոչ թե փրկել այն, ինչ դեռևս մնացել է, այլ իրենց առջև նպատակ են դնում Ռուսաստանը դուրս մղել մեր տարածաշրջանից, անկախ նրանից, թե ինչ գին կվճարենք դրա համար, այդ դեպքում այո, պիտի շտապենք, քանի դեռ Ռուսաստանը խրված է Ուկրաինայում, այդ դեպքում շտապելը տրամաբանական է։ Ո՞րն է ձեր կարծիքը, արդյոք այդպիսի խնդիր է դրված։ Ոչ, իմ կարծիքն է, որ Հայաստանի իշխանություններին ընդհանրապես այդ հարցը չի հետաքրքրում, հետաքրքրում է ընդամենը ժամանակ ձգել ինչքան կարելի է եւ երկարաձգել իրենց իշխանությունը։ Ինչպես արեցին Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը 10 տարի շարունակ ձգեցին, եւ երբ որ Նիկոլ Փաշինյանը եկել էր ասում էր, ես ամեն ինչ սկսում եմ իմ սեփական կետից, նպատակը դա էր, որ եթե ինչպես նրանք են ժամանակ ձգել, ես էլ իմ կետից սկսեմ, ինչ ծառանամ ժամանակ ձգեմ։ Չստացվեց դա, բայց հիմա շարունակվելն է։ Որոն Փաշինյանը հաճախ հայտարարում է, չէ՞, այդ մասին, այնպես չի, որ չի հասկանում, ինքը ասում է, որ նախկին իշխանությունները Արցախ օգտագործել են որպես իշխանությունը պահելու միջոց։ Ժողովրդավարության հայկական ֆորումի ժամանակ ինչ էր ասում, ասում էր, ժողովրդավարության չլինելը եղել է մի իրավիճակ է ստեղծել, երբ մենք Արցախի մասին շատ բան չենք իմացել։ Իսկ 2021 թվականին, երբ որ արդեն ինքների իշխանություն Հայաստանը իբր ամենաժողովրդավարական երկիրն էր, ինքը ճշմարտություն էր ասում Ղարաբաղի հարցի մասին, 44-օրյա պատերազմի ժամանակ ինքը ճշմարտություն էր ասում։ Չէ, այսինքն այս ժողովրդավարությունը չի խնդիրը, խնդիրն այն է, որ որևէ մեկը փորձում է Ղարաբաղի հարցը օգտագործել կամ իշխանություն վերցնելու համար, կամ դա շահարկելով թույլ չտալու ուրիշը իրենից վերցնի իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանի հիմնական փաստարկը որն է, որ ուրիշները կգան, պատերազմ կսկսվի, չէ՞։ Միշտ ինքը մնում է, պատերազմի հավանականությունը մեծանում է։ Ինչքան մնում է, ավելի է մեծանում, եթե չեն էլ թաքցնում, ընդ որում այդ ընտրություններից հետո մենք լուրջ պատերազմ ենք ունեցել սեպտեմբերի 13-14-ի ագրեսիան 200-ից ավելի զոհերով եւ տարածքային կորուստներով։
Այդ մասին մոռացվել է, դա եղել է այն ժամանակ, երբ որ Հայաստանը արդեն ժողովրդ հավալություն էր, եւ որ Նիկոլ Փաշինյանը արդեն խաղաղության դարաշրջանը բացում էր։ Ասում է հիմա Հայաստանում ամենաթանձր հարցը հետեւյալն է, արդյոք ժողովրդավարությունն ի վիճակի է նաև անվտանգություն ապահովել։ Եվ ասում են, որ սա հարց է, որի դրական պատասխանին մենք հավատում ենք եւ դա դեռ պետք է հավատի։ Նրան պիտի ոչ թե հավատա կամ չհավատա, նրան պիտի վերցնի, չգիտեմ, միացնի իր համակարգիչը կամ հեռախոս եւ եւս մեկ անգամ լսի, ասենք Ուրսուլա ֆոն դեր Լայենի հայտնի խոսքերը, որ Իլհամ Ալիևը մեր հուսալի գործընկերն է։ Եվ խնդիրը մենակ դա չի, կանխատեսելի էր, չէ՞ դա։ Չէ՞ որ նրանց, եթե նրանց նպատակը ժողովրդավարությունը չի, այլ Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելը, թուլացնելը, այդ թվում նաև էներգետիկ կախվածությունը, բնականաբար այդ դեպքում Ադրբեջանն է արևմուտքի դաշնակիցը և ոչ թե մենք։ Ինչպես Նիկարագուայի հայտնի բռնապետի մասին էին ասում, չէ՞ որ նա շանվորդի է, բայց մեր շանվորդին է, ամերիկացիներն էին ասում։ Նրանց համար կարևորը ժողովրդավարությունը չի, դա ընդհանրային բլիթն է, որը ցույց տալով, խաբելով այդ ժողովրդավարության նկատմամբ պետությունների ժողովուրդների ձգտումը օգտագործելով ուժային կենտրոնները առաջնվում իրեն շահերը։ Եվ դա վերաբերում է ոչ միայն արևմուտքին, չէ՞ որ նույնը անում է Ռուսաստանը, նույնը անում է ցանկացած այլ բևեր, պարզապես ամեն անգամ դրա փոխարեն միշտ չի, որ ժողովրդավարությունն է այդ բլիթը, չէ՞, ուրիշ բլիթներ կան։ Այսինքն դա դարձնել անվտանգության երաշխիք կամ կռվան, դա պարզ առնվազն միամտություն է, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը այնքան միամիտ չի, որ դա չհասկանա։ Հիմա նա, քանի որ մեղադրում է ամեն ինչում բոլորին, սկզբից մեղադրում է Ռուսաստանին, հետո արևմուտքին, հետո նախկիններին, հետո չգիտեմ դասալիքներին, հետո 5-րդ Շարասյանը, հիմա էլ պատճառ է փորձում դարձնել այդ պատերազմի, որ ոչ թե իր սխալ քաղաքականությունը, այլ մենք ժողովրդավար էինք, Ալիևը բռնապետ էր, դրա համար հարձակվեց։ Այ որ եթե ես էլ բռնապետ լինեի, երևի չէր հարձակվի, դա է ասում։ Եթե դա իսկապես ճիշտ էր, ինքը այդքան է հասկանում, էր ինչու էր ժողովրդավարություն խաղում, չնայած այդ ժողովրդավարությունը սարքով է, մենք ամեն օր տեսնում ենք Հայաստանում ինչ է տեղի ունենում։ Ինչ իմաստ ունի ժողովրդավարություն խաղալ կեղծ, եթե դա թուլացնում է Հայաստանի անվտանգային համակարգը և եթե դա մեզ ավելի խոցելի է դարձնում, եթե անգամ այդ տեսանկյունից նայենք։ Իրականում դա ոչ մի նշանակություն չունի, ժողովրդավարություն, ավտորիտարիզմ, դրանք որևէ էական նշանակություն չունեն։ Պարզապես դրանք կեղծ կատեգորիաներ են աշխարհում։ Դրանք կեղծ կատեգորիաներ են երրորդ աշխարհում, այսպես ասենք։ Արևմտյան քաղաքակրթական տիրույթում դրանք շատ կարևոր արժեքներ են՝ ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, խոսքի ազատություն։ Հյուսային Ամերիկայում, արևմտյան Եվրոպայում դրանք շատ կարևոր արժեքներ են իրենց ներսում, իրենց համար։ Իրենց տարածքից դուրս, երրորդ աշխարհում դրանք ընդամենը հնչեղ խոսքեր են, դրանք ընդամենը դատարկ խոսքեր են, դրանք լծակներ են, որոնք նրանք օգտագործում են իրենց շահերի համար։ Այստեղ կարելի է դրանք այդ ամեն ինչը ոտնահարել, հանուն իրենց շահերի, իրենց ներսում այդպես չի։ Դրա համար էլ իրենց ներսում, եթե որևէ նախարար բյուջեի հաշվին գնա սրճարան, այդ մարդուն կհանեն։ Բայց այդ նույն արևմուտքը երրորդ աշխարհի երկրներում շատ լավ իմանալով կոռումպացված լինել իշխանությունների, բացարձակապես մատների արանքով է նայում, որտեղ այստեղ երկակի ստանդարտները գործում են, իսկ Հայաստանը ցավոք սրտի արևմտյան քաղաքակրթային տիրույթում չի։ Պետերբը ողջունեց ավտորիտար Ալիևի հումանիստական քայլը համաներում անել արցախցիներին։ Բայց ոչ թե որովհետև նա իսկապես մարդասեր էր եւ արևմուտքը դրան հավատում է, այլ որովհետև դա բխում է արևմուտքի շահերից։ Նույնքերպ վարում է Ռուսաստանը։ Իրենք չգիտեն Հեյդար Ալիևը ով էր, Իլհամ Ալիևը հայր, ինչպես ինչպիսի ճոխությամբ նշեցին 100 ամյակ, չէ՞, որտեղ այս պահին խնդիր ունեն Ադրբեջանի հետ կարգավորել հարաբերությունները եւ Ադրբեջանը որպես հաբ օգտագործելով Թուրքիայի միջոցով էներգակիրներ վաճառել։ Խոսեցինք, վերադարձանք մեր նախնական զրույցին, երբ խոսեցինք այն մասին, որ չի ձևավորվում օրակարգը, թե ինչ անել երկրի ստեղծված իրավիճակից դուրս բերելու հարցում, բայց շատ ակտիվ է արևմտամետների ու ռուսամետների ճամբարը, այդ դաշտում արճակատում է, այդ դաշտում ճիշտ ու սխալ են վերլուծում, այդ դաշտում լիքը ասելիք կա, ինչու է այդպես։ Եթե ինչու է այդպես, արևմտամետների եւ ռուսամետների պայմանական պայքարը շատ նորմալ կլիներ, եթե հստակ լիներ պետության առջև դրված նպատակը եւ բանավեճը լիներ այն հարցի շուրջ, թե այդ նպատակին հասնել ավելի լավ է արևմուտքի աջակցությամբ, թե Ռուսաստանի աջակցությամբ, այդ դեպքում շատ տրամաբանական կլիներ արևմտամետների եւ ռուսամետների բանավեճը։ Բայց եթե այդ նպատակը չկա,
Este voște թե արևմտաբեր եւ ռուսամետներ են բանավիճում, այլ արևմուտքն ու Ռուսաստանն են բանավիճում փաստորեն, իրենց ուղղակի կամ ազդեցության գործակալների միջոցով. Այսինքն Հայաստանը դառնում է ոչ թե սուբյեկտ, որը կարող է արևմուտքի եւ Ռուսաստանի միջոցով նրանց Այլ ում հարկի տակ գնանք ծվարենք եւ ինչպես որ մեկին բերենք, որն է ավելի ուժեղ, որին բերենք այստեղ, որին էլ բերենք այստեղ, առանց այդ շատ վտանգավոր լինել, եթե դա չլինի բալանսավորված եւ դա չլինի չմտածված։ Մենք սա ենք տեսնում այսօր։ Անկամ այդ արևմտամետ ռուսամետների բանավեճերը դուք տեսնու՞ք անհետեթության մակարդակը, այսինքն հասարակության դեգրադացիայի մակարդակը, երբ որ մեկը ասում է, օրինակ, Մակվերջ, Մակրոնը 15 րոպեում զորքը կմցնի մեզ, կփրկի, մյուսը ասում է՝ դուք տեղյակ չեք, հեսա տեսեք Ռուսաստանը ինչ անում, Ադրբեջանի հաշված օրեր են մնացել։ Սա նույն միամտությունն է, նույն մանկամտությունն է, կապ չունի արևմտամետ թե ռուսամետ։ Եթե դու հրաժարվում ես ռացիոնալ մտածողությունից, պրագմատիկ քաղաքականությունից, արդյունքը լինում է սա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրն էր քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար։ Կհանդիպենք առայժմ։